RTN TV-ի եթերում Արմդեմը ներկայացնում է Հայաստանում ծավալվող կարևոր իրադարձությունները։ Բարև ձեզ։ Հայաստանի Հանրապետությունը նոր նախագահ ունի Դարթյալ Սարգսյան, բայց այս անգամ Արմեն։ 90+10 դեմ ձայների հարաբերակցությամբ խորհրդարանը Հայաստանի 4-րդ նախագահ ընտրեց Մեծ Բրիտանիայում Հայաստանի դեսպան Արմեն Սարգսյանին։ Նկատենք, Հայաստանի 3-րդ Հանրապետության պատմության մեջ առաջին անգամ Հայաստանի նախագահ ընտրվեց ոչ թե ժողովրդի, այլ խորհրդարանի կողմից։ Քվեարկության արդյունքների հրապարակումից հետո Հայաստանի 4-րդ նախագահ ընտրվեց Արմեն Սարգսյանը, կարճ ելույթ ունեցել խոստանալով իր ողջ եռանդն ու փորձառությունը ներդնել Հայաստանի ժողովրդին ծառայելու համար։ Նշենք, որ այսօր նախագահ ընտրված Արմեն Սարգսյանը դեռևս պաշտոնը չի ստանձնի։ Ինչպես ընտրություններից հետո հայտարարեց ազգային ժողովի նախագահ Արա Բաբլոյանը, Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը պաշտոնը կստանձնի ազգային ժողովի հատուկ նիստում, երբ կավարտի գործող նախագահ Սերժ Սարգսյանի լիազորությունները։ Եվ քանի որ Սարգսյան նախագահի լիազորությունները վայր կդնի ապրիլի 9-ին, հետևաբար ազգային ժողովի հատուկ նիստը կգումարվի հենց այդ օրը։ Հայաստանի Հանրապետության կուսակցության անդամները կհամոզեն Սերժ Սարգսյանին, որպիսի նա լինի վարչապետ։ Ելքդաշինքն էլ իր հերթին խոստացել է, եթե ժողովուրդը մոբիլիզացվի, ապա այդ դեպքում իշխանապողություն կլինի։ ՀՀԿ խմբակցության ղեկավար Վարան Բաղդասարյանն այսօր խորհրդարանական ճեպազրույցներին ժամանակ ասել է, որ ՀՀԿ-ում դեռ քննարկումներ չկան վարչապետի թեկնածուի վերաբերյալ։ Երբ քննարկենք անունը, հայտնի կլինի կանոնակարգ օրենքին համապատասխան ժամանակահատվածում պարզ կլինի ու կներկայացնենք, ասել է նա։ Հարցին, թե հնարավոր է, որ նախագահ Սերժ Սարգսյանը որոշի առաջադրվել, փոխի իր խոսքը, նա պատասխանել է, որ քաղաքականությունը խայտաբղետ է, քաղաքականության մեջ ամեն օր բաներ են փոխվում, իսկ ընդհանուր առմամբ ցանկություններին, հավակնություններին պետք չէ տուրք տալ։ Դիտարկմանը, թե կստացվի, որ նախագահը, եթե դառնա վարչապետ, կդրժի իր խոսքը, Բաղդասարյանն արձագանքել է, թե ուշադրություն դարձրեք, որ Սերժ Սարգսյանը միանձնյա չի որոշում կայացնում, այդ որոշումը պիտի կայացնի թիմը։ Յուրաքանչյուր անհատ քաղաքական գործիչ կարող է անհատական հայտարարություններ անել։ Ի դեպ, ազգային ժողովի ճեպազրույցների ժամին էլ ելքխմբակցության ղեկավար Նիկոլ Փաշինյանը նշել է, որ իրենք կպայքարեն Սերժ Սարգսյանի վարչապետությունը թույլ չտալու համար։ Բացի այդ, ըստ Փաշինյանի, եթե լինի ժողովրդի մոբիլիզացում, ապա իշխանապողությունը ևս չի բացառվում։ Էքստրասենսի սպանության մեջ մեղադրվողը դատապարտվել է 20 տարի ազատազրկման։ Էքստրասենս Անի Մաջլումյանի սպանության մեջ մեղադրվող Մուշեղ Մխիթարյանն այսօր դատապարտվել է 20 տարի ազատազրկման։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանի Շենգավիթ վարչական շրջանի նստավայրում Մուշեղ Մխիթարյանն իր նկատմամբ կայացրած դատավճիռն ընդունել է արցունքներն աչքերին։ Հիշեցնենք, որ 2015 թվականի օգոստոսի 5-ին Երևանի Մազմանյան 5 շենքի թիվ 20 բնակարանում հայտնաբերվել էր 6-րդ զգայան հաղորդաշարի էքստրասենս 53-ամյա Անի Մաջլումյանի դին, բազմաթիվ ծակած կտրած վնասվածքներով։ Սպանության մեջ մեղադրվում է 21-ամյա Մուշեղ Մխիթարյանը, որին մեղադրանքի առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 104-րդ հոդվածի 2-րդ մասի 8-րդ կետով։ Նա կալանավորված է, չի ընդունում իր մեղքը։ Արմավիր քրեակատարողական հիմնարկի աշխատակիցը գումարի դիմաց բջջային հեռախոս և խմիչքներ է ներս մտցրել։ Հայաստանի Հանրապետության Արմավիրի քրեակատարողական հիմնարկի դատապարտյալ Աշան հաղորդում է տվել, որ նշված հիմնարկի տնտեսական մասի աշխատակիցը որոշ դատապարտյալների կողմից կատարած լավությունների դիմաց համապատասխան ստուգումներ չի իրականացրել։ Ինչպես հայտնում են հատուկ քնչական ծառայության մամլոցառայությունից, Աշան հայտնել է նաև, որ քրեակատարողական հիմնարկի հիշյալ աշխատակիցը գումարի դիմաց պարբերաբար հիմնարկի անցկացրել արգելված իրեր և առարկաներ, այդ թվում ոգելից խմիչք, բջջային հեռախոսներ, էլեկտրական սարքեր, որոնք տնտեսական բաժնում աշխատող դատապարտյալների միջոցով փոխանցվել են հիմնարկում պահվող կալանավորներին և դատապարտյալներին։ Դատապարտյալ Աշան նշված հանգամանքների մասին փորձել է հայտնել իրավասում արմիններին, սակայն նրանից բացատրություն չեն վերցրել, որի պատճառով ինքնավնասում է կատարել։ Վերանշված դեպքի արդիվ Արմավիր մարզի դատախազությունում հարուցվել է քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 308-րդ հոդվածի առաջին մասով։ Այսօրվա համար առանձնացրել ենք այսքանը, օրվա մյուս նորություններին կարող եք ծանոթանալ հետևելով մեր լրահոսին, իսկ ես ձեզ մաղթում եմ ամենայն բարիք։ Տաղավարում աշխատեց Տաթև Այվազյանը։